Մի ռոպե, ներողություն։ Հարգելի հետևորդներ, դուք կադրերում տեսնում եք, որ այստեղից փորձում են ոստիկանները հեռացնել հայրենիք կուսակցության ղեկավար Արթուր Վանեցյանին։ Քաղաքացիները ինչու են բերման ենթարկում Ինչու բերմանի ընթարկվեցին եւ ինչու ուշ կիրառվեց։ Ներողություն, պարոն Խոդինյան։ Նշեմ, որ այս հարգելի հետևորդներ, նշեմ, որ քաղաքացիներին շարունակում են բերման ենթարկել Ազատության հրապարակի տարածքից եւ նաեւ հարակից վայրերից։ Նշեմ, որ ոստիկանությունը որևէ բացատրություն չի տալիս, թե ինչու են բերման ենթարկում։ Սպասում ենք, մեր վրանները բերում են, տեղադրում ենք,
եւ շարունակում ենք մեր անժամկետ ակցիան։ Իկոն դավաճան, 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 իկոն դավա